պատրաստելու եմ թարխունով, տանձով աղցան, Սփյուռքի իմ սիրելի ընկերներ, եթե կարոտել եք հայկական թարխունին, գրեք ներքևում։ Ինձ անհրաժեշտ է թարխուն, ավելացնում եմ տանձ։ Ավելացնում եմ չամիչ, ավելացնում եմ ռիկոտա պանիր։ Ես ունեմ Արտեր ընկերությունից ոսկե և շագանակագույն կտավատի յուղեր, որոնք թարմ սառը մզված են։ Եվ դուք չեք կարող սա խանութներից գնել, բայց իհարկե կարող եք ունենալ, եթե նախապես պատվիրեք հենց Արտեր ընկերության Facebook-ի կամ Instagram-ի էջերում, ինչպես նաև ես կթողնեմ ներքևում հեռախոսահամարը։ Եվ ես այսօր կօգտագործեմ ոսկե կտավատի յուղը։ Ինչպես նաև Արտեր ընկերությունը ինձ ուղարկել է հենց ոսկե կտավատ, և ես հիմա կավելացնեմ իմ աղցանի վրա նաև ոսկե կտավատի սերմեր։ Իսկ մյուս համեմունքների մասին ընթերցեք ներքևում։ Ահա այսքանը մատուցելուց առաջ կխառնեք, որ համեղ լինի։ Սեղմեք լայքի կոճակը, սրտիկեք ինձ, ուղարկեք այս բաղադրատոմսը ձեր ընկերոջը, իսկ ես գոհ եմ ինձանից։